Հայաստանը թույլատրել է դիրքերը Արցախի հարցով բանակցություններում։ Նախորդ շաբաթվա սկզբին արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը խոսում էր Ադրբեջանին տարածքների վերադարձի մասին, իսկ արդեն շաբաթվա վերջին Նյու Յորքում հանդիպեց Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի հետ։ Ռուսական կողմը ճնշումներ է գործադրում և պարտադրում է Երևանին մտնել այսպես կոչված առարկայական բանակցությունների փուլ, ինչին Երևանը նախկինում դիմադրում էր, քանի դեռ կյանքի կոչված չէին Վիեննայի պայմանավորվածությունները, և այժմ Հայաստանի ինքնիշխանությունը այնքան թույլացած է, որ նրանք նույնիսկ զրկված են նախկին դիրքորոշումը հետևողականորեն պնդելու ուրեմն հնարավորություններից։ Մոսկվան Հայաստանին փորձում է պարտադրել Արցախի հարցի լուծման այսպես կոչված ռուսական պլանը։ Ըստ դրա Արցախի 7 կամ 5 շրջանները կհանձնվեն Ադրբեջանին, թե որքան է Հայաստանի իշխանությունն ընկրկել Ռուսաստանի առջև, քաղաքագետը հիշեցնում է ոչ հեռու անցյալը։ Քոչարյանի օրոք թեև բանակցությունները նույն անընդունելի հիմքի վրա էին տարվում, բայց գոնե դրանք ծառայում են հակամարտության կառավարման գործին։ Նախարարչին հակամարտության էության խեղաթյուրումն է, երբ ագրեսորը դարձել է զոհ, զոհը դարձել է ագրեսոր, օբյեկտ ընդհանրապես դուրս է մղվել բանակցություններից։ Բանակցել, քանի որ դա պարտադրում է անել Ռուսաստանը, քաղաքագետի գնահատմամբ վերին աստիճանի վտանգավոր է Հայաստանի ու Արցախի համար։ Սերժ Սարգսյանը պետք է հավատարի մնա 2016-ի ապրիլյան պատերազմից հետո որդեգրած դիրքորոշմանը, Ալիևի հետ չնստել բանակցությունների, քանի դեռ անվտանգության միջազգային երաշխիքներ չեն տրամադրվել։ Ուրախությունն էլ կարճտևեց, որովհետև ինչպես տեսնում ենք, Երևանը ինքն է արդեն մոռացել, թե մեկ տարի առաջ ինչ հայտարարություններ արել, և ըստ որում ցավալիորեն բաց է թողնում հերթական հնարավորությունը այն իմաստով, որ նույն Արևմտյան համանախագահները հաստատապես կողմնակից են Վիեննայի պայմանավորվածությունների կյանքի կոչմանը։ Հայաստանը միայնակ է մնացել ռուս-ադրբեջանական տանդեմի առաջ, նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների մեղավորության պատճառով։ Մինսկի խմբի ջանքերը այս ուղղությամբ դիրքերը ամրապնդելու ուղղությամբ տեսանելի են, և քանի որ Հայաստանի շահերից նույնպես բխում է, որ խնդիրը դուրս չգա ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներից կամ խումբը չվերակազմակերպի այնպես, ինչպես ցանկանում է Ադրբեջանը, այնուամենայնիվ Հայաստանը չի դառնում Արևմուտքի համար գործընկեր այդ խնդիրը լուծելու համար։ Այս իրավիճակում Հայաստանն ունի միայն մեկ ելք՝ հիմնավորապես պաշտպանել իր շահերը, չենթարկվելով այլ պետությունների ճշումներին։